Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ճանական քաղաքականությունը, թե Արցախի նկատմամբ, թե Հայաստանի նկատմամբ, ամբողջությամբ նույնն է։ Դա հետապնդում է միասնական քաղաքական նպատակ։ Այո, Արցախի նկատմամբ առավել ագրեսիվություն, ցուցադրվող ագրեսիվություն, որտեղ Հայաստանի նկատմամբ էլ կան նույն ագրեսիվությունը։ Պարզապես Արցախի նկատմամբ առավել ցուցադրվող ագրեսիվություն եւ առավել ցուցադրվող այդ առումով նպատակադրություն, օրինակ հայաթափելու եւ այլն։ Բայց այն, երբ ուսումնասիրում ենք այն առարկները, որ նրանք անում են Հայաստանի նկատմամբ հիմա եւ անել են 2020 թվականի, երբ ներխուժումներ սկսեցին հայտնվել Հայաստանի գյուղերի ու քաղաքների հարևանությամբ, հետո ներխուժումները խոշոր սկսեցին եւ այլն, նույն բանը տեղի ունեցավ նաեւ այստեղ։ Ինչ են անում Արցախում, հիշում եք, կրակոցներով մարդկանց չէին թողում արոտավայրեր, հողը մշակել, ընտանիքի եկամուտ մաստակել, բարելա հողեր, որևէ բան հնարավոր չէ լինում, այգիներ օգտագործել։ Ավելին, եթե հիշում եք, բարձրախոսներով բերում էին, միացնում էին մարդկանց, ահաբեկում էին, դուրս եկեք այստեղից, չգիտենք, ձեզ այս կանենք, այն կանենք։ Կրակոցներով, այլ Ադրբեջանի նախագահի ամենաբարձր մակարդակից սկսած, ահաբեկելով մարդկանց, սպառնելով պատերազմում։ Ավելի նաև արգելափակում էին գյուղերի, նեղություն ջրի աղբյուրներ եւ այլն։ Հիմա Հայաստանի Հանրապետությունում Վայոց ձորում, Գևարքունիքում եւ Սյունիքում այս պահին մենք ունենք նույն վիճակը մեկուսացումների առումով, որտեղ որ ադրբեջանական զինի ծառայողը եկել ինչ որ ձև մոտեցել է մեր գյուղերին կամ քաղաքներին։ Խոսքս ամենևին չի վերաբերում միայն ներխուժումների, ներխուժումները իհարկե այդտեղ ակնհայտ է, որ օկուպացված տարածքների դեպքում շատ ավելի է, այսպես խնդիր է մի փոքր ուժ դաշտի տեղափոխում, բայց ցանկացած ադրբեջանական ներկայություն մեր որևէ գյուղի, քաղաքի հարևանությամբ ամբողջությամբ խաթարում է մարդկանց անվտանգությունը, ավերում է պարզապես մարդկանց նորմալ կյանքը։ Հիմա փետրվարի 13-ի միջադեպի հետ կապված այդ առիթ օգտագործելով ես մենք կարճ մի փոքր տեսանյութ 2 րոպե ընդամենը կցուցադրեմ, որտեղ փաստերով կներկայացնենք, թե ինչ վիճակ է մեր երկրում մեր փոքր ընդամենը 1 գյուղի օրինակով, ներքին հանդ գյուղի օրինակով։ Տեսեք, ներքին հանդը 3 կողմից շրջապակված է ադրբեջանական զինված ծառայողներով։ Մենք հաշվել ենք, իրականացրել ենք, ես այս իրականացրել եմ փաստահավաք աշխատանքներ մեր աշխատակազմով, 25 զինված դիրք մենակ կա փոքր ներքին հանդ գյուղը շրջապակած։ Ընդ որում սրանք, հիմա տեսեք, միայն այս ներկայությունը նրանցից, այս դիրքերից, նաև մենք իրականացել ենք փաստահավաք աշխատանքներով, պարզել ենք այն դիրքերը, որոնցից ադրբեջանական զինված ծառայողները սպանել էին մեր զինծառայողներին 4։ Տեսեք, սրանք այն դիրքերն են, բարձր ճշգրտությամբ սրանք տվյալներ են, այս կարմիրով նշված դիրքերից է, որ սպանվել էին ներքին հանդում մեր զինծառայողները։ Մենք իհարկե նաև գիտենք, թե որտեղ էին մեր դիրքերը, բայց ես մտադրված դրանք հատուկ չեմ հնարաբերակում եւ երբեք դա չեմ կանոն, բայց սրանք ադրբեջանական դիրքերն են եւ տեսնում ենք նաեւ, որ նրանք Հայաստանի Հանրապետության այդ դիրքերից այն մեկը մի փոքր այն կողմ է, բայց այն մնացածը Հայաստանի Հանրապետության ներսում են գտնվում։ Ավելին, դիրքերից մեկը շատ մեծ ներխուժում ունի դեպի Հայաստանի Հանրապետություն։ Ադրբեջանական, հիմա օրինակ տեսեք, մենք այստեղ ունենք ադրբեջանական զինված դիրք, որը մինչև 2 կիլոմետր, 2 կիլոմետր եւ ավելին Հայաստանի Հանրապետություն ներսում է գտնվում, այսինքն դեպի խորքը։ Հիմա կարող ենք նաեւ տեսնել, որ ադրբեջանական զինված ծառայողների հայտնվելուց հետո գյուղի դպրոց, քաղաքացիական տներ, գյուղի ակումբ, ամբողջ այն ճանրաճեշտ է մարդկանց կենսագործության համար գտնվում է ադրբեջանական օկուպացիայի ներքո։ Հիմա սա դպրոցն է, 700 մետր մի փոքր ավել ադրբեջանական, դրանից հետո ադրբեջանական դիրքն է։ Այդ գյուղի մոտ կանգնում ես, եթե ձայն չհանես, մի փոքր լուր մնաս, պարզ լսում ես ինչ են ադրբեջանական զինված ծառայողները խոսում, իսկ եթե լեզուն հասկանաս, կլսես նաև ինչ են խոսում։ Այդ աստիճան մոտ են նրանք եւ մեր երեխաները ամեն օր պատուհանից ստիպած այդ ադրբեջանական զինված դիրքը հենց դիպուկա հարներով, որտեղ օրինակ նրանք մեր զինծառայողներին սպանել էին դիպուկա հարներից փետրվարի 13-ին։ Դու երբեք չգիտես, չէ, այդ դիրքում ինչ տեսակի զինծառայող է կամ ինչ զինատեսակներ են առկա։ Եվ այս
Sa hens eli ayn dirkitse vor nerkhujva gtnvma Hayastani Hanrapetutsyan nersum. Sa hima ais meke vor k'nerkasnam, tesek sa jri akunkn e. Karmirov arvas nshane jri akunk khmelu jri akunknern. Ditavorial okupatsvats ais masum, tur chen talis bnakanovar martik chen karovanum mtnel, vori patjarov martik etvor etkan menk asum khmelu jur chunen, ch' endvorum sa menak Ցյունի կում չի, մենք Եղարքունի կում էլ ունենք այդպես իրավիճակ, երբ ջրի ակունքները փակել էին ամբողջությամբ ներխուժելով։ Եվ հիմա Ցյունի կում մարդիկ ստիպված գետի ջուր են օգտագործում այդ թվում խմելու համար, այս ադրբեջանական զինված ծառայողների ներխուժումների պատճառով։ Մենք այստեղ ունենք նաև մոր մարդիկ չեն կարողանում օգտագործել գերեզմանոցը, այսինքն իհենց հարազատների շիրիմներին այցելել եւ այլն, նոր թաղումներ, եթե մարդիկ են մահանում, եկեղեցին ու գերեզմանոցը գտնվում են ադրբեջանական շրջափակման կամ օկուպացիայի ներքո, այգիները, արոտավայրերը, հիմա դուք տեսնում եք արոտավայրերը, այգիները, վարելահողերը, խոտհարքները, բոլորը ադրբեջանական, հիմա տեսեք, սա գյուղացու այգի է, ադրբեջանական զինծառայողը այդտեղ նստած է, հիմա ինչպես մարդը իրականացնի իր աշխատանքները։ Սա ուզում եմ այս տվյալի վրա ձեր ուշադրությունը հրավիրել։ Միայն օրինակ ներքին հանդեր փոքր գյուղից, բայց շատ կարևոր ռազմավարական նշանակության գյուղից եւ կարևորագույն նշանակության 2700 հեկտար օկուպացիա գտնվում է ադրբեջանական օկուպացիայի ներքո։ Մեր հավաքած փաստերի արդյունքում ենք արձանագրել, որից 2400 հեկտարը հատուկ պահպանվող հողեր են, 170 հեկտարը անտառային հողեր են, 130 հեկտարը համայնքային հողեր։ 2700-ից բացի եւս 1000-ը գտնվում է, քանի որ վտանգավոր գոտում, այսպես կոչված, հնարավոր չէ օգտագործել։ Ադրբեջանական զինծառայողների հանցավոր պահվածքի բաղկացուցիչ մասը, նրանք որտեղ որ գալիս նստում են, այդ տարածքի ձևս 500 մետր, 1000 մետր, նայած այդ ինչպես է, այսպես հարթավայրային է, սար է, ինչ է, մարդիկ չեն կարողանում մոտենալ այլևս իրենց հողատարածքներին, որովհետև կրակում են, թույլ չեն տալիս, որ մարդիկ մոտենան։ Այսինքն, երբ մենք օկուպացիայի մասին խոսում ենք, մենք չպետք է, գիտեք, մենակ խոսենք հենց ֆիզիկապես որտեղ նրանք նստած են, բայց դրանց դիմացը գտնվող միջով մի քանի կիլոմետր անգամ մարդիկ չեն կարողանում այդ տարածքները օգտագործել, չէ՞, բայց դրանք օկուպացիա չի։ Եթե դու մուտք չունես այդտեղ, դարձել է մեկ ուսացված մի վայր, մենք Հայաստանի Հանրապետությունը ունի Գեղարքունիքի մարզում, Սյունիքում վայրեր ունենք, որ շատ կներեք այդ բարի համար, ծմակ է դառել, դու չես կարողանում, այդ ամբողջությամբ կտրվել է հիմնական մասից, մարդիկ չեն կարողանում ընդհանրապես այցելել, եւ ամբողջությամբ ադրբեջանական զինծառայողների այդ անօրինական արարքների պատճառով։ Հիմա ես եւս մեկ կարևոր ուզում եմ տվյալ ցույց տամ, տեսեք, այս ադրբեջանական զինծառայողները, հիմա հրնայեք մեր անտառների վիճակը, սա ներքին հանդ գյուղն է, այս հատվածներում ամբողջ անտառներ են եղել, այստեղ մենակ միայն փոքր ճանապարհներ են եղել, այդ ադրբեջանը ամբողջությամբ խոսում է, ամենուր խոսում է շրջակա միջավայրից, Արցախի հետ ճանապարհը արգելափակել էր, ասում էր, բան, էկոակտիվիստներն են շրջակա միջավայրի վնասը պատճառում, բայց տեսեք մեր շրջակա միջավայրի վիճակը ինչ են անում այս հանցագործները, ամենուր ճանապարհներ են նոր կառուցում, բետոնե ճանապարհներ, օրինակ Գեղարքունիքում է այդպես, օրինակ Ջերմուկում է այդպես, ինֆրաստրուկտուրային կառուցում, նոր ճանապարհներ եւ այլն, հիմա դուք տեսեք հենց մեր բնական միջավայրի վիճակը, սրանք անգամ եթե երբ օրինակ հեռանան մեր տարածքներից, դուք պատկերացնեք ինչքան ժամանակ է պետք վերականգնելու համար մեր բնական անտառների վիճակը եւ ամբողջ բնությունը։ Մյուս, այնպես որ այս հարցերը շրջակա միջավայրի հետ կապված, ես հարցերը նույնպես պետք է բարձրացնել, եւ հասարակ իմ այս փաստերը ներկայացնելու նպատակն այն է, որ մենք պետք է ադրբեջանական այս հանցավոր արարքների ամբողջ համալիրը ներկայացնենք, որտեղ նրանք այնպես չէ, որ գալիս են ֆիզիկապես միտեղ նստում են եւ այդպես մնում են նստած, տեսնում եք, որ ինչ աստիճանի վնաս են պատճառում։ Մյուսը, այս սա է շատ, հիմա ես վերջին այսպես տվյալն եմ ներկայացնում, որ չափազանց կարևոր է, տեսեք, այս ադրբեջանական զինծառայողները ուրեմն ինչ են անում, երբ իրենց դիրքերը տեղադրում են Հայաստանի Հանրապետության տարածքում կամ առասարակ որևէ տեղ մեր քաղաքների ու գյուղերի հարավանությամբ, իրենք նաև ականապատում են դա, օրինակ ներքին հանդում են իրականացնում են ականապատումներ, բայց իրենք ամբողջովին խոսում են ականապատման մասին, չէ՞, ականապատ դաշտեր, չգիտեմ ինչ, Արցախի հետ կապված, ես վերջերս հայտարարել էին, որ
իրեն ստացած որևէ քարտեզ չունի կամ քարտեզները չունեն ճշգրիտ տվյալներ։ Մենք մեր փաստաբանական աշխատանքների ընթացքում արձանագրել ենք նաև տվյալներ, որ նրանք ոչ միայն իրականացնում են ականապատ ականներ են տեղադրում, այլ նաև այդ ականները այնպես են տեղադրված լինում, որ օրինակ բնակիչների կենդանիները, խոշոր երջերավոր կենդանիները սատկում են պարզապես այդ պայթյուններից։ Իսկ դրանք մարդկանց համար կենսական կարևորություն ունեն, չէ՞։ Օրինակ ներքին հանդում ամբողջությամբ վերացել է անասնապահություն, ուղղակի ամբողջությամբ վերացել է ադրբեջանական զինված ծառայողների հայտնվելու պատճառով։ Մենք ես մի այցելից մեկում այնտեղ ներկա էի, երբ եկան ասացին գյուղի բնակիչներին, ում հետ որ խոսում էինք, որ իրենց կովը այդ ականի պայթելու պատճառով սատկել են նաև, այսինքն իսկ դրանք մարդու համար ընտանիքի եկամուտը վաստակելու միջոց են նաև, որով նրանք տարապանքներ են պատճառում մարդկանց, ավելին նրանք կրակոցներ են արձակում, պայթյուններ են անընդհատ լսվում։ Մեր բնակիչները ասացին, որ նաև հատկապես առավոտյան ժամերին լինում են խոշոր պայթյուններ, նաև ակնը և այնտեղ մենք որոշ փաստեր էլ նաև ճշտեցինք, որ գյուղից որոշակի տարածության վրա իրականացնում են զորավարժություններ մարդկանց, բնականաբար պատճառելով անհանգստություն։ Գիտեք, այս ամենի նպատակը որն է։ Նախ ևս մեկ անգամ ցույց տալու համար, որ նրանք Արցախում այնինչ իրականացրեցին և հիմա էլ Հայաստանում իրականացնում են, դա Ադրբեջանի հակահայկական քաղաքականության մաս է։ Խոսքը վերաբերում է հայկական ինքնությանը։ Պատահական չէ, որ Ադրբեջանը մեր տարածքի ցանկացած սանտիմետր օկուպացնելուց հետո, մեր հայրենիքի, ինչ է անում, վերացնում է հայկական հետքը բոլոր տեղերից, վերացնում են եկեղեցիների պատերի վրա հազարամյա պատմություն ունեցող ձեռագրերը, վերացնում են, ոչնչացնում են եկեղեցիներ, ցանկացած բան, որ կարող է վկայել, որ այդտեղ հայ է ապրել, ամբողջը դարձնում են ալբանական, չգիտես ինչ եւ այլն եւ այլն, և սա տարիներով խորքային քաղաքականություն է։ Հիմա եթե գանք դեպի Հայաստան, ևս մեկ նկատառում ասեմ, որը վերաբերում է մեր սահմանային անվտանգության հարցերին։ Երբեք չի կարելի առանձնացնել անվտանգությունը մարդուց, սա շատ կարևոր է։ Դուք այս փաստերը ես ներկայացնում եմ ցույց տալու համար, թե որքան ուժեղանում են մեր դիրքերը, մեր պահանջները, մեր հիմնավորումները, երբ մենք այս բոլոր փաստերով ենք գործում, այլ ոչ թե մեխանիկական ենք աշխատում, այս տարածք, այն տարածք, 1970 թվականի քարտեզ, 75 թվականի քարտեզ եւ այլն եւ այլն, այդ ամենը իրական սահմանների որոշման գործընթացը չի կարող ընթանալ միայն այդպիսի քարտեզներով, պետք է լինեն անտարային քարտեզներ, ջրային քարտեզներ, գեոդեզիական քարտեզներ, կադաստրային քարտեզներ եւ այլն։ Դրանից բացի միջազգային ուղղակի բացարձակ պահանջ է սահմանային որոշման ցանկացած գործընթաց, եթե բերում է մարդկանց բնականոն կյանքի խաթարման, անվտանգության խաթարման, այդ գործընթացը որևէ ուժ չունի, բացարձակ, եւ սա թե ԵԱՀԿ-ի, թե ՄԱԿ-ի, բոլոր միջազգային կառույցների կողմից կարևորագույն ընդունված չափանիշներ են, որը դրանք դարձնում են ապալեգիտիմ, այսինքն անընդունելի առասարակ հակառակ պարագայում։ Խոսքս վերաբերում է բոլոր Հայաստանի Հանրապետության թե ներխուժած բոլոր այսպես վայրերին, բայց նաև այն բոլոր տեղերում, որտեղ ադրբեջանական գյուղերի, քաղաքների հարևանությամբ հայտնվել են ադրբեջանական զինված